Ցեղասպանությունը փաստորեն շարունակվեց ցավալիորեն նույնիսկ Հայաստանի անկախությունից հետո, որովհետև ես համարում եմ, որ 1 միլիոն ժողովուրդ հեռանալ երկրից սա նշանակում է դարձյալ ցեղասպանություն։ Եվ սա դարձյալ նույն ծրագրի նույն մասն է կազմում։ Մենք պիտի մի պահ թոթափենք մեզ, մեր մեջից հանենք այդ ստերիոտայպերը, այսպես այդ տարօրինակ ստերը, որոնք մեզ պարտադրել են հավատալ դրանց, ու նայենք հարցերի խորքը և ինչի համար։ Այ, լսում եմ, ասում են մարդիկ, գիտեք, մենք պետք է կենտրոնանանք այսօր, ահա Թուրքիան է մեր թշնամին, Սուրահետ է մեր գործ, և այլն, որպեսզի չցրվենք, որպեսզի դա քաղաքականապես մեզ չվնասի, և այլն, համաձայն եմ, երևի։ Բայց այդ նույն մարդիկ մտածում են արդյոք, որ եթե մեր հայ ժողովուրդը չի հասկանում գործի բունեությունը, եթե վաղը դարձյալ սկսվի, որը իմիջիայլոց ընթացքի մեջ է, մի այլ գործողություն, կարողանալու է դրան դիմագրավել, եթե չիմանա ճշմարտությունը և եթե չիմանա, թե հարվածը որտեղից է գալիս։ Ես հորդորում եմ, ես աղաչում եմ ձեզ, մենք չենք ուզում թշնամանալ ոչ մեկի հետ։ Ես դարձյալ կրկնում եմ, ինչ որ կրկնել եմ բազմիցս, հայ ազգը իր պատմության ընթացքում ոչ մի թիզ օտարի հողը չի գրավել, հայ ազգը երբեք աչք չի ունեցել օտարի ունեցվածքի վրա, մենք ընդամենը մեր ունեցվածքն ենք պաշտպանել, փորձել, և այսօր էլ փորձում ենք պաշտպանել մեր ունեցվածքը, մեր ունեցածը, և վերագտնել մեր ունեցածը, վերադարձնել մեր ունեցվածքը, որ մեզ է պատկանում։ Մենք ոչ մի ազգի չենք ատում, մենք սիրում ենք բոլոր ազգերին, բոլոր ազգերին։ Բայց եթե մենք չհասկանանք, թե որտեղից է գալիս մեզ հարվածը, կարող ենք մենք դրան դիմագրավել, որովհետև մեր պայքարը նման է մութի մեջ կռվի, որտեղ մենք ճոճում ենք մեր սուրը և չգիտենք, թե մեր դիմացից հարվածը որտեղից է գալիս։ Պետք է հասկանալ այս բաները, սիրելիներ, ասնել այստեղ, նայեք ժողովուրդ, այն, որ մենք պարտավոր ենք լավ սերտել պատմության դասերը, և ոչ թե այն, ինչ որ մեզ հրամցրել են, այլ այն, ինչ որ ճշմարտությունն է, դա մեր պարտքն է, և գիտեք, դա է մեզ փրկելու։ Նաև Տեր Աստված, որովհետև ես էլի եմ ասում, Աստծո հրաշքն է, որ մենք դեռ կանք, բայց մեզ փրկողը լինելու է այդ իմացությունը, ճշմարտության իմացությունը, սակայն մենք պետք է դա սերտենք, շատ լավ հասկանանք, ըմբռնենք, և դա լինի մեզ համար որպես վահան, ոչ թե որպես սուր, սա պետք է հասկանալի լինի, որպես վահան, որպիսի մեր իմացությամբ մենք կարողանանք պաշտպանել մեր անձը, որովհետև այս հսկայական ուժի դեմ, որը շատ հսկայական է թվում և իսկապես հսկայական է, այս փոքրիկ ազգը մինչև այսօր հարատևել է և դեռ հարատևելու է, և ասեմ ձեզ, հաղթելու է այս ազգը, սա թող աննորմալ թվը ասածս, բայց հաղթելու է, մենք 21-րդ դարն ենք մտնելու և այդ դարը լինելու է մեր բարգավաճման շրջանը, ես հավատում եմ դրան, ոչ թե որովհետև ցանկանում եմ հավատալ, որովհետև դա շատ բաներ են ասում այդ մասին, սակայն իմանալով հանդերձ այս բոլորը և վահան դարձնելով մեզ համար այդ իմացությունը, մենք նաև պիտի մեր աչքերը մեր մեջ դարձնենք, սիրելիներ, այդ տեսեք ես նայում եմ քանի օր է այս տոնակատարություն, մեղա Աստված, այս հուշատոները, այս հիշատակության օրերին նվիրված ձեռնարկները և այլն, և մարդիկ խոսում են այստեղ Լոս Անջելոսում, խոսում են մեր հողերի մասին, խոսում են մեր իրավունքների, մեր դատի մասին, ես կուզենամ, որ բոլորը անդրադառնան, մեկ պահ իրենց աչքերը դարձնեն իրենց մեջ և նայեն, թե արդյոք մենք էլ մեզ ցեղասպանության չենք ենթարկում, մի նոր բառ ստեղծենք, ինքնացեղասպանություն չենք անում մենք այսօր, հապա մի նայեք ձեր շրջապատը, մենք խոսում էինք այսրայինց առաջ այս հաղորդումների ընթացքում մեր ընտանիքների կացության մասին, մեր զավակների կացության մասին, մենք խոսում էինք այն մասին, որ մեզ դարձրել է, արդեն հալածել է մեզ այդ եսապաշտությունն ու անհանդուրժողականությունը, մենք խոսում էինք այն մասին, որ այս քաղկենիությունը, այս նյութապաշտությունը, այս ուռած փորերի վիճակը արդեն հասցրել է այս ազգը շատ ողորմելի մի վիճակի, թե և թվում է, թե այդպես չէ, բայց ես ասում եմ, դա այդպես է, ցավոք սրտի, մենք չենք անում դա մեր նկատմամբ։
Արդյոք մենք այսօր մեր առաջին թշնամին հենց մենք չենք մեր այս վարկագծով։ Աստծո կամքով, գիտեք, ես աղոթում եմ ամեն օր, որ թող արթնանա այս ժողովուրդը, մեր ժողովուրդը թող արթնանա, թող գիտակցի, որ այս իր ստորակայության բարդույթը, այս complex inferiority-ին, որը նույնպես ավերածություններ է գործում, սա նույնպես ցեղասպանության հետևանք է։ Սա նույնպես ցեղասպանության հետևանք է։ Եվ մենք այդ հետևանքը կրում ենք մեր մեջ, նույնիսկ երբեմն հպարտությամբ։ Եվ մենք հպարտանում ենք մեր այս թերություններով։ Արի ախպեր ջան, արի կնստենք, ախպեր ջան, փուլի կողքը կնստենք, այնտեղ խորովածը, բանը, այնտեղ օջախը, ծառերի տակ մրգեր արահակին, մրգի այգիներ ունեմ, կնստենք հավեսով, քեֆ կանենք։ Սա եղավ մեր գագաթը։ Սա ինքնացեղասպանություն է։ Եվ գիտեք, ես մի քիչ բարոյական չեմ տեսնում, երբ որ մենք խոսում ենք մեր դատից, մեր պահանջներից, բայց ինքներս մեզ սպանում ենք։ Պետք է մտածենք այս մասին։ Մենք պիտի իրավունք նվաճենք Տերը կանգնելու մեր զոհերի, մենք պետք է իրավունք նվաճենք Տերը կանգնելու մեր հողերի, դրա համար մենք պիտի իրավունք նվաճենք ինքներս մեզնից, ոչ օտարներից, ինքներս մեզնից, սիրելիներ, կներեք քարոզի համար։ Մենք ժողովրդավարություն, իսկական ժողովրդավարություն, դա պիտի լինի հայկական ժողովրդավարությունը։ Այո։ Եվ ոչ թե այն, ինչ որ մեզ թելադրում են, իր բոլոր կանոններով, ամենափոքրիկ կանոնով հանդերձ։ Մենք ստեղծել ենք այդ գաղափարը, դեռ ոչ։ Մենք ունենք մեր ազգային գաղափարախոսությունը, բառը ասում ենք, հա, ազգային գաղափարախոսությունը։ Ինչ է սա ազգային գաղափարախոսություն, մենք ունենք սա։ Սա այն է, ինչ որ պիտի հիմնված լինի մեր արմատների վրա։ Մենք չունենք դա այսօր, դա պետք է ստեղծվի, եւ կրկին ասում եմ ձեզ, կարճ ժամանակ ունենք եւ պետք է արագ անել այս գործը, որովհետեւ ժամանակը քիչ է, որովհետեւ մեզ նաեւ շատ խանգարում են, եւ մեզ միայն սրան կօգնի մեր իմացականությունը, մեր գիտակցության բարձրացումը, յուրաքանչյուրի, բոլոր զբաղումների մարդկանց։ Եվ սա պարտք է։ Պարտք է մեր շխտայի նկատմամբ, այ մեր շխտան կա պապից պապ, հազարավոր տարիներ, այդ շխտայի հիմա վերջի օղակն ենք, չէ՞ մենք։ Մեր վզին է այդ շխտան, դուք հասկանում եք։ Այո։ Ուրեմն սա մեր պարտքն է անել, մարանալ այդ հարցերում, ասեք։ Չկար որը մի շարժարի, չկար որը մի պատճառ եղնող կազմակերպություն, որը կատարեց այդ ակտը։ Պետք է պատժվեն դա, թե չէ։ Ջանս, դու նախքան մեկին պատժելու մասին մտածելը, դա նախ նայեք, դա մեր մեջ չի։ Դա հասկացեք, հայերի մեջ չի սա։ Եվ նախքան մեկին պատժել մտածելը, դուք միակ փորձեք, միակ մենք փորձենք մեզ շտկել։ Հասկանում ես։ Սա պատժի հարցը մոռացիր, մի կողմ դիր։ Դրանով դու ի՞նչ ես շայլու, ոչ մի բան։ Իսկ արմատախիլ անել։ Ի՞նչ է արմատախիլ անել։ Այդ նույն ակտը, որ նորից չկրկնվի։ Հայ ջանս, լսիր, 8 միլիոն հայ կա աշխարում այսօր։ Ամենալավ հայից մինչև ամենավատ հայը, ասում եմ, ամենավատ հայը, որ քո կարծիքով ամենավատ հայն է, իր սրտի անկյունում ունի մի հայկական անկյուն, որին ոչ մեկը չի կարող մոտենալ։ Դա սրբություն է, նույնիսկ ամենավատ հայի համար։ Եվ եթե դու իսկապես մտածում ես քո ազգի բարօրության եւ ապագայի համար, ոչ թե այդ հային դեմ դուր պատին ու գնդակահարիր, ինչպես որ քեզ հորդորում են, այլ փորձիր այդ հայի այդ սրտի անկյունում եղած այդ մաքուր անկյունը մեծացնել եւ մեծացնել քո վարքով, քո մոտեցմամբ։ Մոռացեք այդ պատիժները, հայը հային պատժել չի կարող, Աստված կպատժի մեզ դրա համար։ Խառնեք այս վայրի արջի ցեղերին։ Մեր երկիրն ավերված, բայց սուրբ է ու հին, որպես լյարն է մեր պայծառ, պես էլ հազար ձյուն, այնպես նոր չեն մեզ համար դավ ու դառնություն։ Բաբելոնն է եղել մեր ախոյանը, տես, անհետ կորել, անցել է չար մշուշի պես, ասորիկն է եղել մեր թշնամին, ահա, դաշտ է տեղը, չկա քար քարի վրա, ամրակուրը մեր հոգին, դարերի զավակ, շատ է տեսել մեր սիրտը ավեր ու կրակ, շատ է տեսել երկիրն իմ վիշտ ու արհավիրք, լաց է այնտեղ ամեն երկ եւ ողբ ամեն գիրք։ Գերված ենք մենք պատմության դավերին դաժան,
Հաշարել են երկիրն իմ ցեղերը դրուժան, ազատության շնորը, որ տվել է աստված, քաղաքակիրթ գայլերի պիղծ դատին է հանձնված, գերված ենք մենք, բայց ոչ ստրուկ, գերված մի արծիվ, չարության դեմ վեհսիրտ, վատի դեմ ազնիվ, բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր կմնա հավետ, չեն հասկանա հոգիները, եւ պիղծ, եւ օտար, տաճար է իմ երկիրը, սուրբ է ամեն քար, եգիպտական բուրգերը փոշի կդառնան, արևի պես երկիրիմ կվառվես վառման, որպես փյունիկ կրակից կելնես, կելնես նոր գեղեցկությամբ ու փառքով, վառ ու լուսավոր. Միավոր վիր ազգին, ել հավատով տոկուն, կանգնիր հպարտ, որպես լույս լյարը մեր կանգուն։ Սիրներ, եւ անելու շատ գործ կա, եւ հրաշալի է լինելու Հայաստանի ապագան, մի պահանջ չեմ կասկածում։ Իսկ առայժմ Աստված բոլորիդ հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, Աստված բոլորիս հետ։